Tehrion, hëndrim. Բարև ձեզ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո խորհրդարան, թույլ տվեք ձեր քննարկմանը ներկայացնել սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության մասին օրենքի նախագիծը. Այս օրենքի նախագծով որոշակի օժանդակություն ցուցաբերվի սահմանամերձ համայնքների բնակիչներին, մասնավորապես նրանց կոմունալ ծախսերի, ինչպես նաև որոշակի տեղական հարկատեսակների Եվրոպեկներեք, պարոն Տերտերյան, ես խնդրում եմ անցուղիները ազատել, ովքեր դուրս են գնում, մի փոքրել հանգիստ, խնդրեմ շարունակեք. Այս օրենքի նախագծով ենթադրվում է, որ սահմանամերձ համայնքների ցանկը այն համայնքների, որոնց վրա կտարածվեն այս օրենքով նախատեսվող օժանդակությունները, կսահմանի Հայաստանի Հանրապետության կառավարությունը. Մասնավորապես սահմանամերձ այդ համայնքների բնակության ռեգիստրում հաշվառված և սահմանամերձ համայնքում մշտական բնակություն ունեցող անձանց սպառած բնական գազի, էլեկտրական էներգիայի և ոռոգման ջրի վարձավճարների մասով կտրվեն մասնակի փոխհատուցումներ պետական բյուջեի միջոցներից. Սահմանամերձ համայնքի բնակության ռեգիստրում հաշվառված և համայնքում մշտական բնակություն ունեցող բնական գազի օգտագործող չհանդիսացող քաղաքացիներին նույնպես կտրամադրվի օժանդակություն, գազ օգտագործող քաղաքացիներին տրամադրվող փոխհատուցման չափով, որպեսզի նրանք կարողանան այս ճանապարհով լուծել որոշակի այլընտրանքային էներգետիկ խնդիրներ. Այս փոխհատուցումների ծավալները, փոխհատուցման կարգը, նաև այն դեպքում, երբ այդ փոխհատուցումները կտրվեն գազի բաժանորդ չհանդիսացող անձանց, կսահմանի Հայաստանի Հանրապետության կառավարությունը. Մյուս օժանդակության մասին ես ուզում եմ ներկայացնել, դա կվերաբերվի այդ համայնքների վարչական տարածքում գտնվող մարտական գործողությունների հետևանքով չօգտագործող և հակառակորդի կողմից հողատարածքների գնդակոծման դեպքեր ունեցող գյուղնշանակության հողատարածքների, ներառյալ բնակավայրերում բնակարաշինության համար հատկացված տնամերձ այգեգործական ամառանոցային հողամասերի համար վճարման ենթակա հողի հարկին և այդ հողերի վրա ունեցած անշարժ գույքահարկի տարեկան գումարին, դրանք վճարող ֆիզիկական և իրավաբանական անձանց անունից, նրանց փոխարեն համայնքային բյուջե այդ հարկատեսակները կվճարվեն ՀՀ տարեկան պետական բյուջեով այդ նպատակի համար նախատեսված գումարներից, կառավարության կողմից սահմանված կարգով։ Պատգամավորներին ուզում եմ հիշեցնել, որ այս ներկայացված արտոնությունը կամ օժանդակությունը կառավարությունը արդեն 2 տարի կիրառում է համայնքների համար սահմանամերձ։ 4-րդ, 5-րդ, 6-րդ հոդվածները դրանք սոցիալական բնույթի արտոնություններ են կամ, այսպես ասենք, օժանդակություններ երևի ավելի ճիշտ, մասնավորապես սահմանամերձ համայնքների զինված ուժերի, ադրբեջանական զինված ուժերի գործողությունների հետևանքով օթևանից զրկված բնակիչներին կառավարությունը կտրամադրի 1-ամսյա ժամկետում կապահովի համարժեք օթևանով նույն համայնքի տարածքում։ Մյուսը վերաբերվում է այդ գործողությունների ընթացքում կամ գործողությունների հետևանքով վիրավորված Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բժշկական օգնությունն ու սպասարկումը պետպատվերի շրջանակներում իրականացնելու դրույթին։ Սա վերաբերվում է ոչ միայն այդ համայնքների բնակիչներին, այլ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Եվ 6-րդ հոդվածը սահմանամերձ համայնքներում և դրանց հարակից տարածքներում ականների պայթյունից ադրբեջանական զինված ուժերի գործողությունների հետևանքով զոհված քաղաքացիների ընտանիքներին պետական բյուջեից կնախատեսվի և կտրվի միանվագ օգնություն կառավարության սահմանած կարգով և չափով հուղարկավորության և գերեզմանների բարեկարգման, տապանաքարերի պատրաստման և տեղադրման ծախսերը հոգալու համար։ Օրենքը նախատեսվում է օրինագծով նախատեսվում է, որ օրենքը կգործի 2015 թվականի հունվարի 1-ից մինչև 2018 թվականի հունվարի 1-ը, ինչից հետո մենք օրենքի ազդեցության գնահատականների հիման վրա կարողանանք կամ երկարացնել օրենքի գործունեության ժամկետը կամ որոշակի նոր դրույթներ նախատեսել կամ կիրառել։ Ուզում եմ զեկուցել ազգային ժողովին, որ օրենքի նախագծի նախապատրաստման ժամանակ ենթադրվել է և կարծում եմ, որ կառավարության համապատասխան որոշումներով այդ խնդիրը կարգավորվի հետևյալ մոտեցումների շրջանակում, կգնահատվի այդ համայնքներում
որի ցանկը կսահմանի կառավարությունը, միջին սպառումը էլեկտրաէներգիայի, կգնահատվի գազի միջին սպառումը եւ դա կվերսվի որպես բազային չափանիշ կամ բազային չափ այդ փոխհատուցումները տրամադրելու համար։ Դրանց նկատմամբ կիրառվի նաև մասնակցության սկզբունք, որպեսզի բնակիչները կարողանան իրենք էլ մասնակցել եւ մոտիվացիոն ֆոնը ապահովել, այսինքն կարծում եմ, որ կառավարությունը կորոշի եւ կսահմանի նաեւ չափեր, թե այդ միջինացված ցուցանիշներից ինչքանը կփոխհատուցվի։ Ոռոգման ջրի պարագայում մենք կմնանք նույն սկզբունքին, ինչ կառավարությունը երկու տարի կիրառել է, այսինքն փաստացի ծախսված ոռոգման ջրի պարագայում կփոխհատուցվի նրա 50%-ը։ Մենք երկու տարի այդպիսի պրակտիկա ունեցել ենք։ Ինչ վերաբերում է հողի հարկին եւ գույքահարկին, ապա նշված կատեգորիաների համար հողի հարկը եւ գույքահարկը կփոխհատուցվեն, այսինքն համանքի բյուջե հարկատուների փոխարեն կվճարվեն ամբողջությամբ։ Հարգելի պատգամավորներ, մի խնդրանք ունեմ եւ քվեարկության խնդրեի դնել օրենքի նախագիծը 4-րդ, 5-րդ եւ 6-րդ հոդվածներում փոքր խմբագրական փոփոխությամբ, որը ինձ այսօր ներկայացրել է պաշտպանության նախարարությունը, մասնավորապես 4-րդ հոդվածում, ինչպես 4-րդ հոդվածում, մասնավորապես 4-րդ հոդվածում սահմանամերձ համայնքների ադրբեջանական զինված ուժերի բառերը առաջարկում ենք փոխել Ադրբեջանի Հանրապետության տարածքից իրականացված ռազմական կամ ահաբեկչական, այսինքն այս 3 հոդվածում նման դեֆինիցիաների փոփոխություն կա, ինչը ավելի կոռեկտ է նկարագրում սիտուացիան։ Եթե թույլ տաք, ես կներկայացնեմ այդ տարբերակով։ Շնորհակալություն։ Ի դեպ, ուզում եմ հիշեցնել, որ առաջարկությունները նաև այս առաջարկությունների մասին 6 խմբակցությունները դիմել էին կառավարությանը, առավելևս մասամբ նաև վերաբերում են Նիկոլ Փաշինյանի նախագծին։ Այժմ հերթագրում հարցեր տալու համար։